Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է փարեցզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Մինակ Աբրամյանի պայքարը հանուն արդարության Արցախյան բրենդերը հանված բնակիչներու համար։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ փոխնախարը Վարդան Սիմոնյանի ելույթը։ Արցախյան հայրու բրենդերը հանումը գիշերսնե 20-րդ դարասկզբին հայրու դեմ իրականաց բացահայտության փաստերը։ Փակուր մագի մեջ կպատրաստվի Հայաստանի Հանրապետության քարտեզը ներգրավված ադրբեջանական տեղաներով։ Փակվի հերթական մշակութային զոհն ազգային գործիչ Ալեք Մանուկյանի արձանն է։ Անի հնագիտական դպրոցը միջազգային քիտաժողովի մեջ։ Արցախի Հանրապետության տարածաշրջանի պատմական քաղաք Շուշին դարձավ Արցախի բնիկ ժողովուրդներու եւ Փակվի միջև վերջերս տեղի ունեցած պատերազմի կիզակետը։ Ռազմական գործողությունները, որոնք նշանավորվեցան դաժանփրնություններով եւ ավարածություններով, հանգեցուցին բազմաթիվ հայ բնակիչներու բռնիդեղահանման, ունեցվածքի, ապրոստի միջոցներու գորուստի եւ ցաներ հոգեբանական խնդիրներով։ Ի պատասխան այս ճգնաժամի 2021-ին Արմեն Ակաբրամյան նշանակալի քայլ կատարեց։ Շուշյան տեղահանված բնակիչները ունեն դիմեց մարդյուրամուկներու եվրոպական թաթարան։ Ազգործընթացը կնայ արե մարգագիտ նախապատրաստում էական ապացույցներու հավաքում էթնիկ զդումներու ցեղասպանության եւ մարդյուրամուկներու միջազգային իրավունքին խորը ըմբռնում։ Արմեն Ակաբրամյանի դիմումը նպատակ ունի նախադեպ ստեղծել նմանատիպ հակամարտություններու ատեն տեղահանված անձանց պաշտպանության համար։ Աբրահամյան ասորով ոչ միայն գլուզի աքսորվածներու անմիջական կարիքները, այլև կամրապնդեմ արթիրավունքներու պաշտպանության համաշխարհային շարանակը սկսած Արևմտյան Հայաստանի մեջ հարյուր դեմ իրականացված ցեղասպանություն է։ Չնայած երկաթը եւ հաջող թժվային իրավական գործընթացներուն անգշարնակ է տևական ճանկերը, որոնք ոչ միայն ԿՎԳ-ին անօրինական մասին այլև ցույց կտան, որ անհույս Փարոսյան մարդոնց համար, ովքեր գործուցածն են իրենց տունն ու ապրուստը պատերազմին պատճառով։ Որպես ատակին գործոս փոխնախարին մարակելությունը սա պաշտպանել Արևմտյան Հայաստանի եւ աշխարհասփյուռ հայության շահերը։ Օտարերկրներու մեջ բնակվող հայերը Թուրքիայի կողմից հայ ուդեմ իրականացված ցեղասպանության վերապրածներու ժառանգներն են։ Հանոնք ծրված են աշխարհով մեկ մոլորակին տաբերանկյուններին արձագանքներ են կստացած աջակցելու համար Արցախին, ինչպես նաև առաջարկությունների միասին մասնակցելու մենազգային վերածնունդին։ Ես կցանկանամ արտնասիլ բոլորին մոտ հայրենասիրական զգացումը եւ վերադարձնել լանոց ակունքները։ Մենք հպարտ ենք, որ կպատկանենք Արևմտյան Հայաստանին եւ մեր ձայնը լսելի ենք դարձուն ամենուր։ Հոսք ուզեմ շնորհավորել մեր նախագահային անհասկական աշխատանքին համար, որ այն կատարած է ստեղծելու աս ամենը։ Վարդան Սիմոնյանին հոդվածին շարունակությունը կրնակարդարվել Սամիաթիվ Ինգայքը։ Ռուսական լազանագումը, որը գմիավոր է երկու երկրներու քաղաքական գործիչներուն, փորձագետներու եւ թիվանագետներու միացած է Լեմգինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտի նախաձեռնությանը։ Նշեմ, անոնք ստորագրաբական սկսնեին Փակվի մեջ Արցախի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առաջնորդներու եւ մյուս հայերիներու ազատ արձակման պահանջով։ Այսօր մասին գասվի ակումբին հայտարարության մեջ հեղինակները կմատանշեն նաև Արցախի մեջ հակական գրոնական և մշակութային շարժաններու, եկեղեցներու և վանքերու քողության և մշակութային պատմական ինքնության սպառնացող վտանգը։ Ոստի կհայտարեմ լազայնակումբի հատուկ փորձագիտական խումբի ստեղծման մտադրության մասին շարժաններու պահպանման նպատակա մոնիթորինգ իրականացնելու համար։ Անոնց կմնդաուքի նաև Արևելյան Հայաստանի մեջ Արցախյան բրինդեղը հանված մեր հայրենակիցներու քաղաքացիությունը և քաղաքացիական իրավունքները զրկելու արձանագրված փորձերը։ Կընդգծի, որ անոնց վերադարձնի են զդուներ հայկական մշակութային գրոնագային շարժաններու ճակատագիրը հրատապ, բայց ոչ ամբողջական խնդիրներու ցանգն է։ Անոնք ցավակցեն Արցախին հայ բնակչության կատարված ողբերգության համանշելով այն գիշերսնե 20-րդ դարասկզբի միջազգային հանրության կողմից հետապարտված հայրենի դեմ իրականացված ցեղասպանության փաստերը։ Փակուն ակտիվորեն կպատրաստվի ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության 20-րդ համաժողովն օգտագործի Արևելյան Հայաստանի թեմ։ Սպուտնիկ Արմենիայի հզրույցին ատ են ասած է ադրբեջանագետ Տաթև Հայրապետյան վելուցելով Փակվի աղբյուրներու դեղեկությունները։ Ադրբեջանագետի պահպանական քաղաքական աշխարհը պիտի տարվի երկու ուղղություններով ներգրավվելու է, թե ինչպես իբրև Արևելյան Հայաստան ապօրինաբար շահագործած Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բնական պաշարները։ Մյուս բարեկային խնդիրը դրված ներգրավվել Ռոբերտ Ադաշյան ամենաախտոտող երկիր։ Անոր խոսքով նախապատրաստող քարտեզին վրա հադուկը շեշտ են, որ պիտի օգտագործեն մեր տարածքներու իբր ադրբեջանական տեղանունները, այսինքն ամբողջությամբ խղաթյուրելու են պետության աշխարհագրական անվանումները թարգմանելով տարբեր լեզուներով, խղաթյուրելով փաստերն ու փորձելով աթարսնել օրակարգին մաս։ Ընդ որում բնապահպանական ու քաղաքական խնդիրներ են զատ փակուն ասկեր եւ տնտեսական խնդիրը կփորձելու ծիլ արհեստական խոչընդոտներ ստեղծելով Հայաստանի տնտեսական օբյեկտներուն համար։
Փռնազատված Արցախի մեջ փակում կշարունակի վշացնել շարժան ներազգականությունը կիրականացվի պետական մակարդակը, որը նպատակն է ամբողջովին վշացնել հայկական հետքը։ Այսօր մասին թիմադիտների եջը կգրե հայկական լեռնաշխարհի մշակութային ժառանգության ոմբուսմեն Հովիկ Ավանեսով։ Կհանձնի հրապարակված էր տեսանյութ Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտը, նախնական ուսումնասիրությունները ուղղություն են ակնհայտ կդառնա, որ փակվի մշակութային ցեղասպանություն հերթական զոհն է դարձած Փարերար ազգային գործիչ Ալեք Մանուկյանին արձանը։ Միջազգային քրեական թատրոնի 8-րդ հոդվածը փոխանցված տարածքներում մեջ մշակութային ժառանգության ուշացում միջազգային ռազմական անցագործությունը կհամարե։ Կարգերի դավարալ ուղղորդի հարցակումները գրոնին, գրթության, արվեստին, քիչության կամ բարեգործական նպատակներ ներված կառույցներու, պատմական լուսարձաններու, հիվանդանոցներու վրա, եթե ադոնք ռազմական թիրախներ չեն։ Իսկ համաձայն զինված հակամարտությունների ու ադեմ մշակութային արժեքներու պաշտպանության մասին 94-ի հայկական համաձայնագիրին 4-րդ հոդվածի արգելված է մշակութային ժառանգության հանդեպ վանդալիզմի ողության գողոպոտի յուրացման ճնամանքի վշվահարդարին ցանգացած գործողություն միջազգային օրենքներ շեշտած են Ավանեսով։ Հայաստանի պատմության թանգարանի մեջ մեկնարկած է Անի հնագիտական դպրոցը, խորագրել երրորդ միջազգային գիտաժողովը ժողովը։ Այս տարի գլանա Անի պեղումներու արշավախ խումբի ղեկավար Նիկողայս Մարիու Անի ճարտարապետության նշանավոր հետազոտող Թորոս Թորոմոնյանի 160, ինչպես նաև արշավախ խումբի առանցքային անդամներին եւ Հայաստանի մեջ հնագիտական աշխատանքներու կազմակերպիչ Աշխարհբեկ Քալանթարի 140 ամյակները։ Հայաստանի պատմության թանգարանի տնօրեն Թավիթ Պողոսյանը կարևորել է գիտաժողովը նվիրված Անի կանոնավոր պեղումներու եւ հնադադարի ստեղծման 120 ամյակին եւ երեք հագանավոր հետազոտողներու հոբելյաններուն, որոնք բացի բեղումները ցերնագիցին եւ այդ նյութերու թանգարանացման գործընթացը։ Միջազգային գիտաժողովի ընթացքը նախատեսված են 4 տասնյակին ավելի զեկուցումներ, որոնց թեմաները կվերաբերեն Անի պատմությանը, մշակույթի ուսումնասիրությանը եւ թանգարանացմանը, ընդգրկելով պատմության, նկարչության, վիմագրության, ճարտարապետության, թանգարանագիտության, մշակութաբանության, արվեստաբանության բնագավառները։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։